Բանակի գրանակեր զորավարժանում օրեր են ցեկացվել գումարտակային մարտավարական զորավարժություն մարտական հրաձգությամբ։ Զինծառայողների պատրաստվածությանն ու զորավարժության ընթացքին հետևել են ինչպես զորամասի իրամանատարությունը, այնպես էլ պաշտպանության բանակի բարձրաստիճան սպայակազմի ներկայացուցիչները։ Զորախաղերը նպատակ են հետապնդել կատարելագործելու ժամկետային զինազնակազմի և սպայակազմի ունակություններն ու գիտելիքները։ Պայմանական մարտադաշտում զինծառայողները պաշտպանությունից անցել են հակահարձակման, օգտագործելով նաև զրահատեխնիկա։ Զորախաղերի ներգրաված ազնակազմը իր առջև դրված խնդիրը կատարել է հստակ, ցուցադրելով մարտական տեխնիկային և հրաձիգային զինատեսակներին տիրապետելու բարձր վարպետություն։ Ազնակազմը տվյալ զորավարության ժամանակ և մարզվել է և պաշտպանողական թեմայով, նաև երկրորդ էշելոնի վաշտը, կազմակերպելով հակագրով, նաև հարձակողական թեմայով վերականգնելով առաջնային եզրի դրությունը։ Եվ տանկային դասակը և մոտորաձիգային վաշտը, ինչպես նաև S-60 կրակային աջակցման վաշտի մեկ դասակը իրենց առջև դրված մարտական խնդիրը կատարել են գերազանց։ Զորավարությունը անցեք ասել բարձր մակարդակով, անձնակազմը տիրապետում է իր խնդիրներին, սպայական կազմը իրենց առջև դրված խնդիրները կատարել է բարձր մակարդակով, գումարտակը պատրաստ է մարտական գործողությունների ժամանակ ճնշել հակառակորդի ցանկացած ոտնձգություն։ Մարտական խնդրի աջող իրականացումը զինծառայողներին հաղորդել է նոր եռանդ ու ոգի։ Ինչն էլ, իհարկե զորավարժության գլխավոր նպատակներից է եղել։ Հրամանատարությունը լիրերթին ամոզվել է, որ ենթակա զինազնակազմը հարկ եղած դեպքում ուսումնական թիրախների փոխարեն նույն արդյունավետությամբ կգործի նաև իրական մարտական պայմաններում։